կանդրադառնանք վարչապետի մամուլի խոսնակի Մանե Գևորգյանի վերջին երկու հայտարարություններին կապված Միքայել Մինասյանի հետ առաջին հայտարարության մեջ նաև նշվում էր, որ փաստորեն ինքը Յուկոմ ընկերությունում բաժնետեր է եղել, նշվում էր, որ կառավարությունը ինֆորմացիա ունի, երկրորդ հայտարարության մեջ արդեն կարծում եմ ծանոթ եք նշվում էր, որ իրավապահները պետք է զբաղվեն այդ ամենով, ինչ ինֆորմացիա ունեք, ինչ է արել դատախազությունը այս մասով, ինչ կարող եք ասել։ Շատ լավ։ Ի պատասխան հարցի, այսպես ձևակերպեմ, ոչ թե ես կանդրադառնամ վարչապետի մամուլի խոսնակի ասածին կամ կմեկնաբանեմ, որտեղ դա ոչ իմ գործառույթն է, ոչ ես դրան կանդրադառնամ, այլ ես ուղղակի տեղեկատվություն կտարածեմ ձեզ, ինչի վերաբերյալ։ Ընդ որում կցանկանայի այս պահին դեռևս չանձնավորել, հետևյալը կցանկանամ, որ մեր հանրությունը տեղյակ լինի։ Այս պահին մենք տարբեր նախաքննական մարմինների վարույթում մի քանի քրեական գործեր ունենք, նախադեպը չունեցող ծավալներ ունեցող քննության։ Եվ այսպես նախնական տեղեկություններով քրեական գործով ձեռք բերված, մենք օպերատիվ տեղեկություններ, ինչպես նաև փաստական տվյալներ ունենք, որոնց վերլուծությունը վկայում է 10, նույնիսկ երբեմն 15 տարի տևական ժամանակ թաքցված եւ արտոնյալ տնտեսական գործունեություն իրականացնող սուբյեկտների վերաբերյալ։ Այդ տնտեսական գործունեությունը հաճախ իրականացվել է շուրջ 100 ֆորմալ առումով սուբյեկտների կողմից։ Եվ ձեռք են բերվել որոշակի օպերատիվ տեղեկություններ, ինչպես արդեն նշեցի նաև որոշակի փաստական տվյալների վերլուծություն, վկայում է այդ ամբողջ գործունեությունը որոշակի 1-2 կենտրոններից ղեկավարված լինելու, որովհետև սխեման այնպիսին է, ու նախնական եմ սրանք ամեն ինչը ասում, որ բնականաբար այդ գործունեության հատկապես արտոնյալ հատվածը այլ կերպ կան կազմակերպված եղանակով չէր կարող իրականացվել։ Մեր երկրում այս ծավալի քրեական գործեր երբեք հիշած ժամանակներից այսպիսի ծավալ մենք չենք ունեցել։ Այս հարյուրավոր ընկերությունների տնտեսական գործունեությունը, դրանց գործունեության գումարային շարժերը, ըստ էության նաև առերևույթ վկայում են, որ կազմակերպվել է այնպիսի եղանակով, որպեսզի երբևէ մի օր դրա բացահայտման համար լրջագույն խոչընդոտներ ստեղծվեն։ Հիմա դուք ունեք այդ խոչընդոտները, խոչընդոտները հենց իրանց այդ քողարկված եղանակով գործունեության ծավալմամբ պայմանավորված է։ Ես այնչի եմ շեշտում, որպեսզի նաև հանրության համար պարզ լինի այս գործերի արդյունքների, դրանց նկատմամբ ունեցած ակնկալիքների հստակությունը։ Իհարկե այսօր լուրջ թիմային եւ համագործակցված աշխատանք է իրականացվում նաև միջազգային համագործակցության ոլորտում։ Քրեադատավարական գործիքակազմի միջոցով մենք այդ բոլոր օպերատիվ տվյալները եւ այդ բոլոր փաստական տվյալները ստուգելու եւ արդյունքում դրանք հերքող կամ հավաստող ապացույցներ ձեռք բերելու անհրաժեշտություն ունենք։ Որ փուլում որքան առերևույթ հանցագործության վերաբերյալ ապացուցողական բազա կհավաքվի, այդ փուլում կսկսեն հետապնդումներ։ Մենք առանձին դեպքերում ներկայում էլ արդեն ունենք որոշակի անձանց նկատմամբ հետապնդումներ, ինչը վկայությունն է նրա, որ արդեն իսկ այդքան դրվագներով ապացուցողական բավարար հենք ապահովել է, բայց ծավալը նորից եմ ասում ահռելի է եւ այդ ուղղությամբ լուրջ քրեադատավարական գործիքակազմ է իրականացվում։ Խոսքը, այսինքն այդ քրեական գործերը, որ դուք նշում եք, դրանք հանրայնացված են, որ գործերի մասին է կոնկրետ խոսքը, թե նոր է լինելու, թե դուք նոր հայտնեցիք այդ գործի մասին, հասկանալի չէ։ Խոսքը վերաբերվում է հարուցված քրեական գործերի, որոնց վերաբերյալ նաև առանձին հրապարակումներ եղել են։ Մեկ-երկուսը դրանցից օրինակներով կարող եմ նշել, օրինակ դրանցից հրապարակումներ եղել են նախկին պետնախագահ Գագիկ Խաչատրյանի նկատմամբ իրականացված հետապնդման առիթով, այսպես կամ դրան առնչվող քրեական գործի ծավալների մասին է խոսքը, Միքայել Մինասյանի նկատմամբ արդեն իսկ սկսվել է քրեական հետապնդում, այդ առիթով հարուցված եւ քննվող քրեական գործին է եւ բազմաթիվ։ Այս քրեական գործերի շրջանում Ես բերեցի դրանցից 1-2 օրինակներ, այո։ Միքայել Մինասյանը բարբերաբար գրառումներ է անում տարբեր թեմաներով, անում հայտարարություններ, նրա նկատմամբ հետախուզում է հայտարարված։ Հիմա իրավապահները այսինքն չգիտեն այդ անձի տեղը, ով բավական ակտիվ է սոցիալական ցանցերում։ Հարգելիներս, մենք դրա մասին առիթ ունեցել ենք շատ խոսելու։ Հրապարակումներ կարող է մարդը անել ինքներդ կարծում եմ ինձնից ավելի տեղեկացված եք տեխնիկական հնարավորությունների մասին։
անել այդպիսի հրապարակումներ, բայց իր տեղը հնարավոր չլինի հայտնաբերել։ Մենք այսօր մեկ պաշտոնական տվյալ ունենք, որ Միքայել Մինասյանը Հայաստանի Հանրապետության տարածքում չի գտնվում։ Եվ բնականաբար նրա նկատմամբ հայտարարված հետախուզումը նաև միջազգային կոնվենցիոն կարգավորումների շրջանակներում պետք է իրացվի գործընկեր երկրների իրավապահ մարմինների կողմից։ Այսօր մեկ ուշագրավ հայտարարությամբ հանդես եկավ Հրաչ Հակոբյանը եւ այդ գրառումը վերաբերում էր ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրենին։ Ակնարկելով, որ ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրենը դրսի ինչ-որ երկրների հետ երկրների կողմից հավաքագրված է եւ այլն, ակնարկում էր նաեւ, որ հենց այս պատճառով է նա հեռացվել պաշտոնից, որովհետեւ վարչապետը, այսպես ասած, բացահայտել է այդ ամենը եւ այլն։ Բան ասեմ, կներեք, ասաց, որ ենթադրում է, որ իրավապահները կանոն։ Ով է վերջո ազգային անվտանգության ծառայությունը։ Քանի որ մենք շատ հաճախ հնարավորություն չենք ունենում իրար հետ շփվելու, ես առաջարկում եմ քննարկենք հարցեր, որոնք որ զուտ իմ պաշտոնական տիրույթին են վերաբերելու։ Բազում հայտարարություններ ճիշտ եք ասում, բայց այդ անվտանգության վերաբերյալ, եթե փաստական տվյալ կհրապարակվի ու դրա համար պաշտոնական պարտականություն ստանձնած անձի կողմից, ես պարտավոր կլինեմ դա մեկնաբանելու։ Այդ բնույթի հայտարարություններ բազում կարող են արվել, բայց այո, ճիշտ եք նկատել, նաև այդ բնույթի ցանկացած հայտարարություն ինքը հատկապես գոնե օպերատիվ ստուգման անհրաժեշտություն ունենալու է եւ բնականաբար դրանք կստուգվեն։ Այսինքն դուք ուսումնասիրել եք այդ հայտարարությունը, դուք ինֆորմացիա ունեք։ Ես դատախազությունը ծառայության նախկին տնօրենը իմ ինֆորմացիաները դրանք իրենց արտահայտությունը պետք է գտած լինեն նախապես քրեական գործերում կամ քրեական վարույթներում։ Այդպիսի քրեական վարույթ չկա։ Պարոն Դավթյան, վարչապետի խոսնակի կազմման անդրադառնալով նորից հարցնում համեղության կանխավարկածի խախտում կար, թե ոչ, որտեղ դուք ընդհանուր ասացիք խոչընդոտներ կան, քրեական գործեր կան, բազմաթիվ հարուցված, որոնք նաև որոշակի խոչընդոտներ եք հանդիպում։ Այդուհանդերձ նշված է գրառման մեջ հստակ կանոններ եւ հստակ մեղադրանքներ էր այսպես հասցեագրված կոնկրետ անձանց։ Կա այստեղ համեղության կանխավարկածի խախտում, քանի դեռ իրավապահ մարմինները չեն ուսումնասիրել, հստակ փաստեր չեն ձեռք բերել, մեղադրանք չեն առաջադրել։ Անմեղության կանխավարկածի խախտման փաստի առկայություն որոշող չորոշող ըստ էության դատարանն է ոչ քրեական վարույթի շրջանակներում։ Մենք քրեական վարույթում ունենք ոսկե կանոնը, որ ասում է անձը անմեղ է, քանի դեռ նրա մեղավորությունը հաստատված չէ օրինական ուժի մեջ մտած դատավճռով, բայց ինքներս էլ ականատես ենք բազում անձանց կողմից նախնական, չգիտեմ, իրենց դիտարկումների, իրենց տեղեկությունների հրապարակումներ։ Այստեղ այլ կարևոր հարց է, թե մենք ինչ մշակույթ ենք ձևավորելու, թե ում հայտարարությունը ինչպիսի ընկալում պետք է հանրության համար ունենա։ Եթե դրա մասին պաշտոնական աղբյուրները ասում են, արդեն ասեցի, դատավճռով օրինական ուժի մեջ մտած, ուրեմն հանրության համար նա այդպիսին է։ Եթե դրանք այդ պաշտոնական հենք իրենց հիմքում չունեն, ուրեմն դրանք անձանց կարծիքներն են, որոնք երբեմն մեկնաբանվում են նաև ազատ խոսքի տրամաբանության մեջ եւ այլն։ Բայց պարոն Դավթյաններից եք դուք իրավապահ մարմիններ, այդ թվում նաև դատախազությունը հաճախ երբ որ մեղադրանքներով լի հայտարարություններ են տարածում այս կամ այն քրեական գործի շրջանակներում, հենց այդպես էլ ընկալվում է հանրության կողմից, որ եթե դատախազություն տարածել է մեղադրանք առաջադրելով X անձին, արդեն իսկ նա որպես հանցագործ է ընկալվում։ Շատ լավ, տեսեք, մենք այդտեղ էլ առնչվում ենք երկու ինչ կարևոր իրավական խնդիրների առաջ։ Մի կողմից հանրության տեղեկություն ստանալու բարձր արժեք ունեցող իրավունքն է, ճիշտ է։ Մյուս կողմից կոնկրետ մասնավոր անմեղության կանխավարկածի կամ մասնավոր կյանքի վերաբերող իրավունքն է։ Եվ այստեղ ոսկե միջին պետք է ապահովվի։ Մենք պարտավորություն ունենք հանրությանը տեղեկություններ տալու։ Եթե դուք նկատել եք, մենք տալիս ենք տեղեկություններ, երբ որ դրանք դատավարական որոշակի փաստաթղթերում ամրագրված են։ Հարուցվել է քրեական գործ, քրեական հետապնդում է իրականացվել, անձը որպես մեղադրյալ է ներգրավել։ Բայց բոլոր ձևակերպումները տրվում է, որ սրանք միջդատական վարույթի համապատասխան չակերտավոր ասած տեսակետն են եւ պարտադիր ծանուցումն է դրվում, որպիսի կարդացող յուրաքանչյուր ողջամիտ մարդու համար պարզ լինի, որ մենք դեռևս օրինական ուժի մեջ մտած դատավճռի մասին չենք խոսում, այլ մենք խոսում ենք նախնական քննության տվյալների հիման վրա իրականացված որոշակի դատավարական գործողության մասին։ Դատախազ, քանի որ դուք նշեցիք, որ այդ ամեն ինչ այնպես է կազմակերպվել, խոսքը ձեր ներկայացում ասացի մասին է, որ խոչընդոտներ ստեղծվեն եւ այլն։ Այդ դուք ինչպես կգնահատեք այդ քննվող քրեական գործերի ընթացքը, այսինքն ունեք կան խոչընդոտներ, որոնք կարող են այսպես
իսկապես խոչընդոտել եւ թույլ չտալ, որ այս ամեն ինչը ինչ որ դուք նկարագրեցիք, Իմ ասած- բացահայտվի ու պարզ դառնա իրականում ինչ է տեղի ունենում։ Իմ ասած խոչընդոտ բառը իմաստը հետեւյալն էր, որ մտածածին, հա, պատկերացնենք դիցուկ էս իրավիճակի, որ հանցագործություն ես իրականացնում, պլանավորում իրականացնում ես այնպես, որ կոպիտ ասած հետևիցդ հետքերը դիտելով, որ հետևիցդ եկող այդ հետքերը կտեսնի, դու փորձում ես այդ հետքերը թաքցնել կամ այդ հետքերը կորցնել։ Հիմա իրավապահ մարմիններից պարտքն է, որքան էլ որ դա մտածված, կազմակերպված լինի այդ գործընթացը, անենք այնպես մեր աշխատանքը, որ հնարավոր լինի այդ հետքերը բացել։